22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16։ Առաջինի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի կեսօր։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Հայաստանում այսօր ժողովրդավարությանը սպառնացող ոչ մի ներքին վտանգ չկա, հնարավոր բոլոր վտանգներն արտաքին են, որոնք հանրահայտ են ու տեսանելի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այդ մասին ասել է Երևանում ընթացող ժողովրդավարության հայկական ֆորումին։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությանը սպառնացող ոչ մի ներքին վտանգ չկա, ես սրանում համոզված եմ, և Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությանը սպառնացող բոլոր հնարավոր վտանգները արտաքին են, և այդ վտանգները իհարկե հանրահայտ են և բոլորին տեսանելի։ Բայց կարևոր է նաև, որ մենք ի վիճակի լինենք միասին ապացուցել և պատասխանել, թերևս այսօր Հայաստանում ամենախիտ և ամենաթանձր հարցին, որը արկա է հանրության շրջանում, իսկ հարցը հետևյալն է, արդյոք ժողովրդավարությունը ի վիճակի է նաև ապահովել անվտանգություն։ Սա իսկապես հարց է, և որի դրական պատասխանին մենք հավատում ենք, բայց դա դեռ պետք է ապացուցել, և ես հույս ունեմ, որ մենք ի վիճակի կլինենք, և համոզված եմ ինչ որտեղ, որ ի վիճակի կլինենք այս հարցին դրական պատասխան տալ։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել, որ այո, ժողովրդավարությունը լինելու է, շարունակելու է լինել Հայաստանի առաջնային հիմնական բրենդը, բայց հույս ունեմ, որ այն նաև հարակից և աջակցող բրենդներ կունենա շարունակաբար, որոնցից մեկը կլինի տնտեսական բարձր աճը և երկրորդը խաղաղությունը, որ և այս եռամիասնությունն է, որ պիտի ծառայի բուն նպատակին, որովհետև վերջում ենք խոսում ենք ազատությունների մասին, բայց ազատությունը ինքը գերնպատակ չէ, ազատությունը միջոց է ապահովելու մարդու բարեկեցությունը և երջանկությունը։ Ըստ Փաշինյանի, ժողովրդավարության բացակայությունը Հայաստանում կամ ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը ծառայել է որպես գործիք, որ մենք չիմանանք ամբողջ ճշմարտությունը Ղարաբաղի հարցի մասին։ 2018 թվականի ապրիլին Սերժ Սարգսյանը որպես վարչապետի տեղնածույթ պատերազմի անունս արել էր, այն ժամանակ Հայաստանը դեռ հեղափոխություն տեղի չէր ունեցել, և սա շատ կարևոր ըմբռնում է։ Ինչու ժողովրդավարական իշխանությունը չկարողացավ խուսափել պատերազմից, հենց նախագահի նշած հանգամանքի պատճառով, որովհետև իշխանությունը առերեսվեց ճշմարտության մի ծավալի Ղարաբաղի հարցի հետ, որը անմարսելի էր առաջին հերթի հրապարակից եկած իշխանության, և էլ ավելի անմարսելի էր հանրության համար։ Այսա ֆունդամենտալ պատճառը, որովհետև երբ որ կարգախոսների տակ տեսնում ես ինչ կա, և դա անմարսելի է իրականում, և այո, դա օբյեկտիվ քննադատություն ես կհամարեմ։ Միտեք, դու խոսցիք լոյալության և կոմպետենտության հակադրության մասին, բայց ես չեմ ուզի, որ մենք դա հայելային դարձնենք ոչ լոյալությունը հավասար է կոմպետենտության։ Այսինքն, ես մենք թակարդ ենք, և դուք անմիջապես անցաք սպիտակի մեր ներկուսակցական իրադարձությունների, երևի չկռահելով անգամ, որ հենց այդտեղ զուտ կոմպետենտության և ոչ կոմպետենտության հարց է լուծվել, բացառապես ուրիշ ոչինչ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն իր խոսքում նշել է, թե ժողովրդավարությունն է այն զենքը, որով պետք է ներկայանանք աշխարհին։ Մեր երկրի արտաքին մարտահրավերների Ղարաբաղյան հիմնախնդրի արկայության պայմաններում տարիներ շարունակ ժողովրդավարությունը ստորադասվել է անվտանգության խնդիրներին։ Ամենաբարձր մակարդակով անտեսվել է ժողովրդավարական ինստիտուտների կայացումը, որը փորձ է արվել ներկայացնել որպես սպառնալիք։ Նման հակադրությունը ոչ միայն անհիմն է, այլ ընդհակառակը։ ժողովրդավարությունը պետության ամրության և հզորացման առաջնային երաշխիքներից է։ Ի վերջո, Հայաստանի անկախության հանրաքվեն, Հայաստանի առաջին նախագահական ու խորհրդարանական ընտրությունները կայացել են,
մեզ պարտադրված պատերազմի պայմաններում։ Ասել է, թե մեր պետականության, մեր պետականությունն ինչ-որ իմաստով նաև ժողովրդավարության ծնունդ է։ Նույն իրավիճակն է նաև այսօր։ Երբ դեռ թարմ են 2020 թվականի պատերազմի վերքերը, երկիրը դեռ նոր է ուշքի գալիս ծանր կորուստներից հետո, թվում է, ժողովրդավարական ինստիտուտները պետք է հետին պլան մղվեին, բայց ինչպես արդեն նշեցի, հայաստանյան իշխանությունը լուծումը գտավ հենց ժողովրդավարության մեջ։ Ես հավատացած եմ, որ ժողովրդավարությունն է այն զենքը, որով մենք կարող ենք եւ պետք է ներկայանանք աշխարհին։ Համաժողովի ելույթ է ունեցել նաև Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը, դեպի անվտանգ ապագա այս ճանապարհին Միացյալ Նահանգները ձեր կողքին է, ասել է դեսպանը, նկատելով, որ Հայաստանը ժողովրդավարության առումով տարածաշրջանում պայծառ կետ է։ Հայաստանը դառնում է տարածաշրջանում մի պայծառ կետ, ինչը մենք նկատեցինք Freedom House-ի անցած շաբաթ հրապարակված անցումային պետություններ զեկույցում։ Միացյալ Նահանգները այս ճանապարհին ձեր կողքին է, դեպի ավելի բաց, ավելի հաշվետու, բարեկեցիկ եւ ավելի անվտանգ ապագա։ Միացյալ Նահանգներում մենք կարևորում ենք մարդու իրավունքները եւ ամենուր, եւ ոչ թե այն նպատակով, որ ցանկանում ենք դատել մյուսների գործունեության վերաբերյալ, այլ հաշվի ենք առնում մեր պատմության դասերը։ Ինչպես պետք է Թուղար Բլինքենն է ասել, այս մարտահրավերներին դիմակայելու մեր անձնառությունը, մեր թերությունները իմանալու մասին, սրանով է տարբերվում ժողովրդավարությունը կառավարման մյուս ձևերից։ Ես անչափ հպարտ եմ այն աշխատանքով, որ մենք իրականացնում ենք միասին Հայաստանում ժողովրդավարության ամրապնդման ուղղությամբ եւ մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Մենք քայլեր ենք ձեռնարկում վերացնելու խտրականությունը եւ խթանում ենք մի հասարակություն, որտեղ հարգվում են բազմազանությունը եւ հասարակության բոլոր անդամների իրավունքները, անկախ նրանց կարգավիճակից, դիրքից։ Միացյալ Նահանգները աջակցում է ձեր ջանքերի պայքարելու կոռուպցիայի դեմ, ամրապնդելու իրավունքի կերակայությունը, ինչը մեծացնելու է հասարակության վստահությունը ժողովրդավարական գործընթացների նկատմամբ։ Եվրամիությունն այսօր Քիշնևում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում մեծ հանդիպում է նախապատրաստում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի և Գերմանիայի առաջնորդներ Էմանուել Մակրոնի և Օլաֆ Շոլցի, նաև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջև։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ավելի վաղ հայտնել էր, թե Քիշնևում խաղաղության պայմանագրի ստորագրում չի նախատեսվում։ Միացյալ Նահանգներն արդյունավետ հանդիպում է ակնկալում Քիշնևում Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջև։ Պետկարտուղարության մամուլի խոսնակ Մեթյու Միլերի խոսքով Վաշինգտոնը գոհ է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունները շարունակվում են։ Մեր երախտագիտությունն ենք հայտնում խաղաղության հարցում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարության արդիպ եւ ողջունում նախագահ Ալիևի վերջին հայտարարությունները համաներման հնարավորության մասին, նշել է Միլերը։ Ըստ պետքարտուղարության խոսնակի, ագրեսիվ հրետուրաբանությունը կարող է հանգեցնել միայն անցյալի բռնության շարունակականության կարուսողական երկխոսությունը, ինչպես հրապարակային, այնպես էլ փակ կարող է ստեղծել խաղաղություն, հնարավորություններ եւ հույս։ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել երկու կողմերի ջանքերին կայուն եւ արժանապատիվ խաղաղության համաձայնագիր կնքելու համար, հավաստիացրել է Միլերը։ Հայաստանում Եվրամիության գրասենյակը բացարձակ անհիմն է որակել Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հայտարարությունը, թե Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը ներառում է զինվորականներ եւ հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ։ Շոյգուն այդ մասին ասել էր մայիսի 25-ին ՀԱՊ կանդամ երկրների պաշտպանության նախարարների խորհրդի նիստում։ Առաքելությունը զուտ քաղաքացիական անզեն դիտորդական է, ասել են գրասենյակից։ Բրատիսլավայում գլոբալ անվտանգության ֆորումին մասնակցող Արմեն Գրիգորյանը հայտարարել է, թե Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ըստ Գրիգորյանի, Ադրբեջանը անձամբ նախագահ Ալիևը երբեք չեն ասում, թե ճանաչում են Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրը։ Ավելին, Ադրբեջանի ղեկավարն օրերս հայտարարել է, թե իրենք կարող են գծել սահմանը։ Ինչ որ առումով սա Հայաստանի հասցեին հնչեցված սպառնալիք է ընդունել Ադրբեջանի ներկայացրած բոլոր պահանջները կամ էլ նրանց սահմանը կգծեն կգծեն, որտեղ ցանկանան, ասել է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Համաժողովին մասնակցող Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը կարծում է, որ Վաշինգտոնում, Բրյուսելում եւ Մոսկվայում կայացած հանդիպումներից հետո Բաքուն որոշակի դրական ակնկալիքներ է ձևավորել Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի գործընթացի մասով։ Հաջիևը կրկին նշել է, որ Ադրբեջանը պատրաստ է ապահովել Ղարաբաղում ապրող հայերի իրավունքներն իր երկրի սահմանադրության շրջանակներում։
Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն է խիստ հիասթափեցնող համարում, որ եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելն Արցախի ժողովրդին դիմում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայեր եզրույթով։ Ըստ Ստեփանյանի, նման ձևակերպումները, որոնք դիտավորյալ են արվում աշխարհում, մարդու իրավունքների արժեքները պաշտպանող միության կողմից ոչ միայն վիրավորում են արցախցիների զգացմունքները, այլև կործանարար ազդեցություն են ունենում կարգավորման գործընթացի վրա։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը հայտնել է, թե խաղաղապահ ուժերի կազմում ընդգրկված ռուսական իրավապահ մարմինների հետ համագործակցությունը նոր թափ է ստացել, որը կարճ ժամկետում թույլ կտա չեզոքացնել այն երևույթները, որոնք նպաստում են շուկայում տարբեր ապրանքատեսակների գնաճի, անառողջ մրցակցության ու տնտեսական շահերի բախման։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Ղազախստանի դեսպան Բոլատ Իմամբայևին և նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Երուլան Սապենովին։ Քննարկել են պաշտպանական ոլորտում հայ-ղազախական համագործակցության ընթացքը և հետագա ընդլայնման ուղիները։ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչակն Ղազարյանը մեղադրվում է փողերի լվացման համար։ Հակակոռուպցիոն դատարան նորերս Ղազարյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Ըստ փաստաբանների, Ղազարյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Փաստաբան Նորայր Նորիկյանի հավաստի տեղեկություններով Ազատ Գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողների գործով մեղադրյալ Զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետ Մայորի Կալանքի ժամկետը երկարաձգվել է 2 ամսով։ Փաստաբանը նշել է, թե գործով տուժողները գնալու են մինչև վերջ և բոլոր պատասխանատուները անկախ նրանից, թե ովքեր են, կրելու են իրենց արժանի պատիժը։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին հույս է հայտնել, որ Թեհրանի և Բաքվի միջև համագործակցությունը կընդլայնվի։ Իրանի ղեկավարն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ուղված ուղերձում նշել է, թե Ադրբեջանն առանձնահատուկ տեղ ունի Իրանի հարևանության քաղաքականության մեջ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի էներգետիկայի հարցերով օգնակար Ջեֆրի Փայաթը Բաքվում էներգետիկ շաբաթվաբացման ժամանակ ունեցած ելույթում հայտարարել է, որ էներգետիկ անվտանգության ամրապնդման գործում Ադրբեջանը տարածաշրջանում և դրանից դուրս եղել է մշտական գործընկեր։ Հավաքի մասնակիցները լսել են նախագահ Ջո Բայդենի կոչն ուղված համաժողովին։ Դրանում ասվում է, որ Ադրբեջանը կարևոր ու համաշխարհային մակարդակի դեր է խաղում էներգամատակարարման անվտանգության ապահովման գործում։ Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Հաքան Ֆիդանը կարող է զբաղեցնել երկրի փոխնախագահի պաշտոնը։ Հյուրիեթի տեղեկություններով հունիսի 3-ին երթվելուց հետո նախագահ Էրդողանը կհայտարարի կառավարության նոր կազմը։ Նախարարների կաբինետը գրեթե ամբողջությամբ կթարմացվի, արտաքին գործերի և պաշտպանության նախարարներ Մևլութ Չավուշօղլուն և Հուլուսի Աքարը կարող են պահպանել իրենց պաշտոնները։ Այսօր Միացյալ Նահանգները կհայտարարի Ռուսաստանի դեմ նոր սահմանափակումների մասին, որոնք վերաբերելու են անօթաչու սարքերում օգտագործվող տեխնոլոգիաների արտահանման վերահսկողության խստացմանը։ Այդ մասին ասուլիսում նշել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Չինաստանը մերժել է Պենտագոնի առաջարկը հունիսի 2-ից 4-ը Սինգապուրում անվտանգության ֆորումի շրջանակում երկու երկրների պաշտպանության նախարարների հանդիպում անցկացնելու վերաբերյալ։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի գրասենյակը ռազմական շփումների մեջ ներգրավելու մերժումն անհանգստացնող է անվանել։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարը հայտարարել է, թե Ուկրաինան իրեն պաշտպանելու օրինական իրավունք ունի։ Խոսելով Մոսկվայի վրա անօթաչու թռչող սարքերի հարվածների մասին, Ջեյմս Քելլերլին նշել է, թե Ուկրաինան օրինական իրավունք ունի դա անելու իր սահմաններում, բայց նաև իրավունք ունի ուշ կիրառել իր սահմաններից դուրս։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նշել է, թե դժվար է խոսել Վլադիմիր Պուտինի հետ, քանի դեռ նա դուրս չի բերել բոլոր զորքերը Ուկրաինայից։ Զելենսկին վստահեցրել է, որ Պուտինը գրեթե 2 տարի խուսափել է իր հետ հեռախոսազրույցից։ Ուկրաինայի նախագահը դա բացատրել է նրանով, որ Ռուսաստանի նախագահն ասելիք չունի։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։